Չինաստանն ու Հնդկաստանը դառնում են համաշխարհային ինտերյուսումներ ոչ միայն հենվելով իրենց տնտեսական ու ֆինանսական հնարավորությունների վրա, այլև դեմոգրաֆիայի։ Չինաստանում վերջին տվյալներով ապրում է շուրջ 1.4 միլիարդ մարդ, գրեթե նույնքան մարդ էլ ապրում է Հնդկաստանում։ Այդ երկու երկրների բնակչությունը կազմում է ամբողջ աշխարհի բնակչության 2/6-ը։ Չինացիներն ու հնդիկներն արդեն վաղուց են իրենց բնակչությունը վերածել իսկական զենքի, գրավելով համաշխարհային տնտեսության ամենաեկամտաբեր ոլորտները։ Օրինակ, հնդիկներն այսօր մրցակցությունից դուրս են թողնում աշխարհի այլ երկրներում ապրող IT մասնագետներին, քանի որ շատ են ու անհամեմատ ավելի մատչելի գներով են ծառայություններ մատուցում ոլորտում, իսկ չինացիները, ինչպես բոլորին է հայտնի, աշխարհի արտադրական գործարանն է։ Ինչու են բազմաթիվ փորձագետներ պնդում, որ օրինակ Ռուսաստանը չի կարող համարվել գերտերություն, քանի որ 17 միլիոն քառակուսի կիլոմետր տարածքի վրա բնակվում է ընդամենը 140 միլիոն մարդ, ասել է թե 10 անգամ ավելի քիչ, քան Ռուսաստանի Դաշնությունից տարածքով փոքր Չինաստանում ու Հնդկաստանում։ Միևնույն ժամանակ տնտեսական գերտերություն է Ճապոնիան, որն իր կազիների վրա տեղավորել է շուրջ 130 միլիոն բնակիչ, այն դեպքում, երբ Ճապոնիայի տարածքը Ռուսաստանի տարածքից փոքր է 45 անգամ։ Ինչևէ, գանք մեր թվերին հասկանալու, թե ինչպես ենք տանուլ տվել դեմոգրաֆիական ճակատում վերջին 30 տարիների ընթացքում։ Այսպես, միայն 2021 թվականին Հայաստանից ավելի շատ քաղաքացի է մեկնել, քան ժամանել է։ Հայաստանի անձնագրով մեկնողների ու ժամանողների տարբերությունը անցած տարի գերազանցել է 73,000-ը։ Սա ամենաբացասական ցուցանիշն է անցած 10 տարվա ընթացքում։ Մասնագետներն ասում են, որ այս թիվը գոյացել է դեռևս 2020-ին իրենց թռիչները հետաձգած քաղաքացիների արտահոսքի պատճառով, բայց 73,000-ն ահռելի թիվ է Հայաստանի համար, մի մեծ քաղաքի բնակչության թիվ։ Հստակ ասել, թե Հայաստանում այս պահին քանի մարդ է բնակվում, իհարկե դժվար է, բայց բաց աղբյուրներում նշվում է 2.970.000-ին մոտ թվեր։ Կրկին, բաց աղբյուրների տվյալներով 1990 թվականին Հայաստանի բնակչության ցուցիչն ամենաբարձրն է եղել բոլոր ժամանակներում արձանագրվածներից՝ 3.538.000 մարդ։ Այն դեպքում, երբ այժմ 2022-ին այդ թիվը որոշ հաշվարկներով կրճատվել է առնվազն 572,000-ով, եւ սա կրկին վերջնական ու հաստատ հաշվարկներ չեն, ոմանք առհասարակ խոսում են միլիոնից ավել հեռացածների մասին։ Այդ հեռացողների թվում եղել են բազմաթիվ արցախահայեր եւս։ 1989-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվել է 149,000 հայ, իսկ 2017-ի տվյալներով 145,000 հայ։ Ասել կուզեմ, 25 տարվա ընթացքում Արցախի հայության թիվը ավելացել է ընդամենը 2,000-ով, այն դեպքում, երբ լղիմ տարածքների զատ ազատագրվել է հավելյալ շուրջ 8,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Այսինքն, 13,000 քառակուսի կիլոմետր տարածքի վրա շարունակել է ապրել ոչ ավել, քան 150,000 հայ։ Հիմա Արցախի տարածքը կրճատվել է, հասնելով շուրջ 3,000 քառակուսի կիլոմետրի, ու այնտեղ բնակվում է մոտ 100,000 հայ։ Եթե համեմատենք Ադրբեջանի մաս Նախիջևանի հետ, ապա հստակ է դառնում, թե ինչպես են տապալել Արցախի դեմոգրաֆիան, չխթանելով վերաբնակեցումը գոնե լղիմ սահմաններից ներս։ Բաց աղբյուրներից օգտվելով իմանում ենք, որ 1981 թվականին Նախիջևանի ինքնավար մարզում բնակվել է 247,000 մարդ, որոնցից շուրջ 35%-ը ազգությամբ հայեր։ Իսկ արդեն 2020-ի տվյալներով Նախիջևանում բնակվում է մոտ 500,000 մարդ, ու այդտեղ հայկական բնակչություն չկա։ Փաստորեն 5,500 քառակուսի կիլոմետր տարածքի վրա 40 տարվա ընթացքում ադրբեջանցիների թիվը ավելացել է մոտ 250,000-ով, իսկ մենք ոչ միայն բուն լղին սահմաններից ներս, այլև ազատագրված բոլոր տարածքներում բնակչության թիվը չենք կարողացել ավելացնել անգամ 10,000-ով։ Սա վերլուծելու առատ հող է տալիս։ Սա պարտադրում է վերաիմաստավորել Հայաստանի դեմոգրաֆիական խնդիրներն ու հասկանալ ի վերջո, քանի դեռ հողի վրա ապրող չկա նաև այդ հողի համար պայքարող։ Հորադիզի ջրական ու կովսական ճանապարհը Թեշնամին վերջին պատերազմի ժամանակ կարողացավ անխոչնդոտ հատել, որովհետև շունչ անգամ ճանապարհին չհանդիպեց, բացի զինված ուժերից, որոնք թիկունքում չունեին հայրենակիցներ, որոնց պետք էր պաշտպանել, եւ որոնք հարկ եղած դեպքում օգնության կհասնեին։
Մինչդեռ Ադրբեջանը մեր Արցախի սահմաններից տասնյակ մետր հեռու բնակեցրել էր 100 հազարներով մարդկանց, որոնք հայկական հավանական հակահարձակման դեպքում դառնալու էին կենթանի վահան ու բարդացնելու էին հայկական զինված ուժերի առաջխաղացումը Ադրբեջանի խորք։ Ադրբեջանն ապահովագրել էր իրեն ու վարվել էր մտածված մինչդեռ մեր սահմանը պահող զինվորին ջուր հասցնող առաջին գյուղացին հեռու էր մեր տղերքից առնվազն մի քանի կիլոմետր։ Ինչևէ, ինչպես ենք լուծելու մեր դեմոգրաֆիական խնդիրները, ինչպես ենք գոյացրել դրանք, ինչպես ենք կարողանալու լուծել ժողովրդագրական խնդիրները Վայոց ձորի 52 մարզերում, որոնք ահագին նոսրացել են ու կարիք ունենք բնակչության ներարկման, այս հարցերը նույնքան կարևոր են, որքան Հայաստանի ինքնիշխանության, Արցախի անվտանգության ու ինքնորոշման, բանակի թվաքանակի վերականգնման հարցերը։ Սրա հետ ուղիղ փոխկապակցված է նաև Հայաստանի տնտեսական աճն ու բազմաթիվ այլ խնդիրներ։ Ի վերջո, ինչպես նշեցի թեմայի սկզբում, դեմոգրաֆիական աճը դառնում է չկրակող զենք, բնակչության թվաքանակն ունենում է առանցքային նշանակություն պետականության համար։ Վերջապես, եթե Հայաստանում մնա օրինակ 500 000 մարդ, ինչ արժեք կունենա մեր պետությունն աշխարհի համար առհասարակ։ Զրոյական։ Իսկ եթե մենք մի կողմ ենք դնում Հայաստանի բնակչության բացառապես էթնիկ միատարությամբ պայմանավորված ավելացման հարցը, եւ այո, գրկաբաց ընդունում ենք հիմա մեր երկիր շտապող ռուսներին, ուկրաինացիներին, ակտիվորեն աշխատում ենք տասնյակ հազարավոր հնդիկների հետ, մեր բարեկամ ասորիների, եզդիների, նույն ձեռքից տուժած քրդերի ու ցեղասպանության շրջանում մեզ ընդունած ծայրահեղական չհանդիսացող ու բարեկամ սիրացիների հետ, պետական հստակ քաղաքականությամբ հավասարակշռումն ապահովելով հարստացնում ենք բնակչության թիվն ու վերջիններից թույլ ենք տալիս դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ապա նաև առաջին հերթին խթանում ենք ծնելիությունն ու խոչընդոտում ենք սերով պայմանավորված հղիությունների ընդհատումը, ուրեմն կարճաժամկետ հեռանկարում հնարավորություն ենք ստանում ոչ միայն վերականգնել խորհրդային վերջին շրջանի Հայաստանի բնակչության ցուցիչը, այլև գերազանցել այն։ Վերջապես, Հայաստանը ոչ միայն հայերի, այլ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների տունն է։ Անգլիացիները հնդիկների զգալի ներհոսքով բնակչության մեջ մեծ աճ ապահովեցին իրենց երկրում մնալով տիտուլային ժողովուրդ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում առհասարակ չկա որևէ տարանջատում։ Կան մեքսիկներ, հայեր, ռուսներ, ֆրանսիացիներ, անգլիացիներ, իռլանդացիներ ու բրազիլացիներ, որոնք Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներ են, ամերիկացիներ են։ Մեր դաշնակից Ռուսաստանն անգամ վարում է նման քաղաքականություն, բազմաթիվ հայերի համար ստեղծելով շահավետ ծրագրեր իր արևելյան շրջանները վերաբնակեցնելու համար։ Այսպիսով, ինչ մեխանիզմներ է տիրապետում առաջադեմ աշխարհը իրենց երկրների բնակչության ներհոսքն ապահովելու համար։ Զրուցելու ենք ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի բնակչություն և զարգացում ծրագրի համակարգող Աննա Հովանիսյանի հետ։ Այժմ նա մեզ հետ ուղիղ կապի մեջ է։ Տիկին Հովանիսյան, ողջույն։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ շատ ժամանակ գտնելու եւ մեզ հետ կապ հաստատելու համար։ Շնորհավորում եմ ձեզ մայրության տոնի կապակցությամբ եւ ձեզ մեծագույն կանացի երջանկություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ, որ կրկին մեզ հետ կապ հաստատեցիք եւ ժամանակ տրամադրեցիք։ Այսպես, ըստ վիճակագրական ծառայության վերջին տվյալների, 2020-ի մասին է խոսքը, Հայաստանում ապրում է 2,957,000 մարդ, որոնցից 1,892,000-ը, եթե հավատանք թվերին, քաղաքներում, իսկ շուրջ 1,067,000-ը գյուղական բնակավայրերում։ Ինչի հաշվին է ձևավորվում այս դիսբալանսը, ինչու է աշխարում էլ գնում են տենդենսը, որ պետությունները ուրբանիզացվում են, այսինքն մարդիկ փորձում են ձգտել գնալ քաղաքներում ապրելու։ 2022 թվականի հունվարի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունը բնակվում է 2,961,000 մարդ, և ինչպես դուք շատ ճիշտ նշեցիք, Հայաստանի բնակչության հիմնական մասը կենտրոնացած է Երևան քաղաքում, և սա շատ լուրջ մարտահրավեր է Հայաստանի Հանրապետության համար, որովհետև պետք է անպայման նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև ամբողջ աշխարհում, հիմնականում ծնելիության պատասխանատուն, այսպես ասած, եղել են գյուղական բնակավայրերը, և միշտ գյուղական բնակավայրերում ծնելիության գումարային գործակիցը շատ ավելի բարձր է եղել, քան քաղաքներում, և այդպես է ամբողջ աշխարհում։ Սակայն վերջին տարիներին Հայաստանի Հանրապետությունում գրանցվեց մի աննախադեպ երևույթ, երբ
քաղաքային բնակչության շրջանում ավելացավ ծնելիությունը, իսկ գյուղականում նվազեց։ Այսպես թվերով խոսեմ, քաղաքային բնակչության շրջանում ծնելիության գումարային գործակիցը 1.6 էր, իսկ գյուղական բնակավայրերում 1.4։ Սա ժողովրդագրության գնից շատ լուրջ մարտահրավեր է, որը խոսում է տարածքային անհամաչափ բաշխվածության մասին և ներքին արտագաղթի մասին, այսինքն բնակչության ցանկությամբ, որպեսզի լքեն գյուղերը և տեղափոխվեն ապրելու քաղաք։ Իդեպ տեղաբաշխվածության տեսանկյունից բնակչության, մենք մի մարզ ունենք, որտեղ իրականում իրավիճակը ծայրահեղ է։ Վայոց Ձորի մարզի բնակչությունը կազմում է պակաս քան 50,000 մարդ, եթե չեմ սխալվում։ Վստահաբար, որպես մասնագետ կարող եք մատնանշել, թե ինչի հետ է կապված նման նոսեր բնակեցումը, քանի որ նման տարածքի համար հստակ 48,000 բնակիչը կրիտիկական ցածր մակարդակ է։ Մենք ինչպես կարող ենք կարգավորել վիճակը նման բարդ շրջաններում Հայաստանում։ Գիտեք, իրավիճակը կրիտիկական է ոչ միայն Վայոց Ձորի մարզում, դեռևս սովետական ժամանակահատվածից Վայոց Ձորը միշտ եղել է ամենափոքր մարզը բնակչության թվականակով, սակայն վերջին տարիներին և հենց ամենավերջին թիվը ասեմ, 2020 թվականի տվյալներով, բացի Երևան քաղաքից և Գեղարքունիքի մարզից, բոլոր մարզերում Հայաստանի Հանրապետության գրանցվել է դեպոպուլյացիա, այսինքն ծնվածների թիվը ավելի փոքր է եղել, քան մահացածների թիվը։ Սա աննախադեպ երևույթ է, ես նորից եմ կրկնում, և բնականաբար պետք է շատ լուրջ քայլեր ձեռնարկել, որպեսզի կարողանալ շտկել այդ համամասնությունը։ Տիկին Հովհաննիսյան, բաց աղբյուրներ կան, որտեղ կարելի է դիտարկել Հայաստանի Հանրապետության բնակչությունը ըստ տարիների աճը և նվազում, ասենք Worldometer հարթակը, վստահեմ, որ ծանոթ եք այդ հարթակին։ Հետաքրքիր տենդենս ենք այդտեղ նկատում, 1955 թվականի հաշվարկներով խորհրդային Հայաստանում բնակվել է 1.563.000 մարդ, իսկ արդեն 1990 թվականին հայկական պետության բնակչությունը հատել է 3.5 միլիոնի սահմանը։ Ինչով է սա պայմանավորված, նպատակաուղված քաղաքականություն, խաղաղության զգացողություն, չգիտեմ, խոսքի ազատություն, թե այլ գործոններ։ Ինչպես է այս աճը հստակ և խոշոր աճը ապահովել այս բոլոր տարիների ընթացքում։ Դուք հիմա խոսում եք այն տարիների մասին, երբ ամբողջ աշխարհում էր բնակչության թվականակը շեշտակիորեն աճում, որովհետև ժողովրդագրության մեջ որպես գիտություն և որպես մասնագետ կարող եմ ասել, որ գոյություն են ունեցել և գոյություն ունեն տարբեր փուլեր։ Հա, օրինակ ամենասկզբում համարվում է, որ ամենաակունքներում գոյություն ունի մի փուլ աշխարհի զարգացման, երբ և ծնունդները և մահերը շատ բարձր մակարդակի վրա են գտնվել, որովհետև ամբողջ աշխարհում ծնելիության գումարային գործակիցը բարձր է եղել այն պատճառով, որ շատ երեխաներ են մահացել և մարդիկ ունեցել են շատ մեծ թվով երեխաներ, որ գոնե մի 3-ից 4 երեխա, այսպես ասած, ողջ մնա և իրանք ունենան իրենց իդեալական ընտանիքի թիվը։ Հետո ժամանակի ընթացքում, երբ տեղի է ունեցել աշխարհում զարգացումներ, մասնավորապես ինդուստրիալիզացիայի փուլում, ծնելիության գումարային գործակիցը գնալով նվազել է, որովհետև նվազել է նաև մահացությունը, և այլևս կարիք չի եղել շատ երեխաներ ունենալ, որպիսի ունենալ այնքան երեխաներ, ինչքան որ ընտանիքը ցանկացել է։ Ցավոք սրտի հիմա Հայաստանը գտնվում է ժողովրդագրական անցման այնպիսի փուլում, երբ ծնելիության գումարային գործակիցը գնալով նվազում է, իսկ մահերի ցուցանիշը բացարձակ թվականակով շարունակում է աճել։ Տիկին Հովհաննիսյան, եվս մի քանի թիվ նշեմ, եթե թույլ տաք, եթե նախկին հարցի մեջ ես նշեցի աճի մասին Հայաստանի բնակչության, ապա այս դեպքում 1990 թվականից հետո, դուք էլ թիվ արդեն նշեցիք Հայաստանի առկա բնակչության, այդ 3.5 միլիոնից մենք անկում ենք ունեցել մինչև 2.9 միլիոն։ Սա միմիայն ծնելիության և մահացության մակարդակի հետ կապ չունի, չէ՞, սա նաև հստակ կապ ունի արտագաղթի, բնակչության արտահոսքի և այլնի հետ։ Ձեր մասնագիտական դիտարկումների տեսանկյունից, վստահաբար է, արտահոսքը վերլուծելի և ուսումնասիրման ենթակա
tema e. Vor ne iegel himna cam pachar arțiop, can harțumneș, vor un sof parze dar nu te inciu în orina ca estani ca caținere herațel ha estani, zief, can harțumneș vor te hăstac tale patchera sunt cazmel te vor ne pachar adele. Duc șat iravați ore în șețic, vor vercin, iar sunt alba întrați cum, ha estani hara pe ceam pe dacciuțe, ne bazele grete, ghes milionov. Եվ պետք է ասեմ, որ դա մեծապես պայմանավորված էր արտագաղթի բարձր տեմպերով։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը, ինչպես նաև վիճակագրական կոմիտեն, պարբերաբար իրականացնում են հարցումներ, որպեսզի հասկանան, ինչում է կայանում արտագաղթի նմանատիպ բարձր տենդենսները։ Եվ լրիվ վերջերս մենք 2021 թվականին ևս իրականացրեցինք նմանատիպ հետազոտություն, և հիմնականում պատճառները շատ, այսպես ասած, բոլորիս համար էլ սպասվող և պարզ պատճառներ էին, մարդիկ փնտրում էին լավ վարձատրվող աշխատանք, ցանկանում էին մեկնել արտերկիր, ունենալու աշխատանք, ստանալու կրթություն և հաստատում էին այնտեղ իրենց հիմնական բնակությունը։ Սակայն այս տենդենսները ժամանակի ընթացքում փոխվեցին, եթե սկզբում մարդիկ գնում էին միայն ժամանակավոր աշխատանք փնտրելու, այսպես ասած սեզոնային արտագաղթ դերակոչվում, մի քանի տարի այնտեղ աշխատելուց հետո մարդիկ տանում էին իրենց նաև իրենց ընտանիքներին։ Իհարկե այս ամենը բազմագործոն երևույթ է և մեկ, ընդհանրապես մեկ պատճառ բերելով շատ սխալ կլինի։ Բնականաբար անվտանգային գործոնը, տնտեսական զարգացվածությունը, երկրի սոցիալական վիճակը, դրանք բոլորը ազդում են մարդկանց սուբյեկտիվ որոշումներ կայացնելու վրա։ Իդեպ, խոսեցին գործոնների մասին, որ գործոններն են ազդում բնակչության աճի վրա, որոշները դուք արդեն ասացիք, և որոնք բնակչության նվազման վրա։ Ինչպիսի գործոններ են ազդել գործընթացների վրա Հայաստանում և ինչ գործիքակազմ կա վերականգնելու կամ գոնե որոշակի աճ ապահովելու բնակչության տեսանկյունից։ Ես վստահ եմ, որ առաջավոր երկրներում կան մեթոդներ, մեթոդաբանություններ, ըստ որի հնարավոր է այդ աճը ապահովել։ Մենք նաև գիտենք, որ այսպիսի տենդենս էլ կա, զարգացող երկրներում բնակչությունը չգիտես ինչու գնում է դեպի նվազման ժամանակակից աշխարհում։ Այն դեպքում, երբ որ ավելի վատ սոցիալական խավեր, ավելի մեծ վատ սոցիալական խավեր ունեցող, ցածր սոցիալական խավեր ունեցող երկրներում բնակչության աճը անհամեմատ ավելի ակտիվանում է։ Սա ինչով է բացատրվում և ինչ գործիքակազմ կա, որը կարող է այս դեմոգրաֆիական լուրջ կրիզիսը Հայաստանում ուշքի բերել և ուղղել դեպի դրական տենդենս տանել։ Փորձեմ անդրադառնալ ձեր բոլոր հարցերին, որովհետև դուք ձեր հարցի մեջ պարունակում եք մի քանի հարց, հերթով անդրադառնամ։ Ուրեմն տեսեք, ժողովրդագրության մեջ գոյություն չունի մի, այսպես ասած, մի դեղատոմս, որի միջոցով հնարավոր կլինի բարելավել ժողովրդագրական իրավիճակը այս կամ այն երկրում։ Սակայն մենք, ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը, տիրապետում է այնպիսի տվյալների, այնպիսի լավագույն փորձերի տարբեր զարգացած երկրների, որոնք հնարավորություն են տվել քիչ թե շատ հաղթահարելու ժողովրդագրական ճգնաժամը, հաղթահարելու ժողովրդագրական մարտահրավերները։ Ես կարող եմ օրինակ բերել եվրոպական երկու երկրներից, օրինակ Ֆրանսիան և Շվեդիան, նրանց հաջողվեց վերջին տարիներին փոքրինչ բարձրացնել ծնելիության գումարային գործակիցը, և նրանք վարեցին համապարփակ քաղաքականություն, որը ուղված էր ոչ միայն ծնելիության խթանմանը, այլ ընդհանուր առմամբ մարդկության կյանքի բոլոր ոլորտներին, այսպես ասած 0-ից մինչև 100 տարեկան։ Մի քանի օրինակ բերեմ, ինչ էին նրանք արել։ Նախ և առաջ զարգացած աշխարհի փորձը վկայում է այն մասին, որ շատ կարևոր է կնոջ դերը հասարակության մեջ։ Եթե կինը
վստահություն ունենա, որ նա կկարողանա երեխա ունենալուց հետո վերադառնալ աշխատաշուկա, չի կորցնի իր աշխատանքը եւ այդ ամբողջ ընթացքում ինչ որ չափով կվարձատրվի, կինը իրեն ավելի ապահով կզգա եւ կկարողանա ռեալիզացնել իր վերարտադրողական ամբողջ պոտենցիալը, այսինքն ունենալ այնքան երեխա, ինչքան նա ցանկանում է։ Այդ երկրների փորձից ասեմ նաեւ, որ շատ մեծ դեր էր խաղում հայրական արձակուրդի ներդրումը, որտեղ եւ հայրերը եւ մայրերը հավասարապես ընդգրկված էին երեխայի դասիրակության, երեխայի հոգսերը կիսելու հարցում, այդ ամենը ընկած չէր միայն կնոջ ուսերին, եւ կանայք մայրերը կամ նրանք, ովքեր ցանկանում էին մայրանալ, կարողանում էին համատեղել կարիերա եւ մայրություն իրար հետ, եւ դա բավականին լուրջ ազդեցություն տվեց։ Ինչպես նաև մանկապարտեզների, նախադպրոցական հաստատությունների առկայությունը 0 տարեկանից սկսած, որպեսզի մայրերը կարողանային վերադառնալ աշխատանքի ցանկացած պահի եւ վստահ լինեին, որ պետության կողմից այդ հոգսը, այսպես ասած, ծնողի ուսերից վերցրել են։ Հիմա Հայաստանի Հանրապետությանը վերադառնամ։ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես երևի դուք էլ արդեն գիտեք, բազմ քաղաքականություններ են իրականացվում այդ ուղությամբ, որոնք բավականին նոր են։ Դրանք շատ արագ ազդեցություն չեն տալու, որովհետև ընդհանուր առմամբ ժողովրդագրությունը իներցիոն պրոցես է, որևէ բան փոխելուց չպետք է ակնկալել, որ ամիջապես հաջորդ տարվա մեջ որևէ բան կփոխվի, թվականակը կբարձրանա կամ արտագաղթը կդադարի, հրաշքների, այսպես ասած, պետք չէ սպասել այդ ծրագրերից։ Իհարկե պետք է գործում քայլեր ձեռնարկել այդ ուղությամբ, որը եւ հիմա իմ կարծիքով ճիշտ ուղու վրա իրականացվում է, եւ օգտվելով առիթից նաեւ ասեմ, որ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի օժանդակությամբ սկսել ենք մշակել ժողովրդագրական նոր ռազմավարություն, որը հուսամ այս տարվա վերջին պատրաստ կլինի եւ ուժի մեջ կմտնի, որտեղ անպայման կլինեն հստակ ուրվագծված, նշված հստակ քայլեր, թե ինչ է պետք անել, որպեսզի բարելավել ժողովրդագրական իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում։ Տիկին Հովհաննեսյան, դուք չափազանց կարևոր բան նշեցիք տղամարդկանց եւ կանանց միջև հավասարություն բերելով բալիկների խնամքի հարցում։ Մի այսպիսի խնդիր կա, որի հետ մենք տևական ժամանակ է բախվում ենք, դա մշակութային խնդիրն է, որ տղամարդիկ չեն պատկերացնում իրենց բալիկներին խնամելիս, պահելիս, եւ սա այո գտնում է հոգեբանական մակարդակի, մշակութային խորը, մշակութային ավանդապաշտական մակարդակի վրա։ Բայց երբ խոսում ենք հրաշքների չհավատալու մասին, եթե օրինակ Հայաստանում լուծվի սերով պայմանավորված հղիությունների ընդհատման խնդիրը որևէ կերպ, չգիտեմ, որևէ օրենսդրական լավարկման միջոցով եւ այլն, այդ հրաշքներին հնարավոր կլինի հավատալ, որովհետեւ տոկոսային հարաբերակցությամբ ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում սերով պայմանավորված հղիության ընդհատումները բավականին լուրջ թիվ են կազմում։ Եվ եթե որևէ լավարկում տեղի ունենա օրենսդրական դաշտում, հաջորդ տարի վստահաբար մենք տոկոսային տեսանկյունից անհամեմատ ավելի լուրջ աճենք ունենալու։ Համաձայնեք ինձ հետ, թե ոչ։ Այո, դուք շատ կարևոր բանի մասին եք խոսում, որի ուղղությամբ մենք շատ բավականին տևական ժամանակ աշխատում ենք դա սերով պայմանավորված արհեստական հղիությունների արհեստական ընդհատումներն են։ Եվ պետք է լավատեսորեն նշեմ, որ այդ թիվը մոտենում է իր բնական ցուցանիշին, եւ եթե մենք կարողանանք կոտրել այդ կարծրատիպերը եւ արժևորել հավասարապես եւ աղջիկ եւ տղա երեխաներին, դա մեզ կտա լրացուցիչ իրավիճակի լավացնելու, այսպես ասած, լրացուցիչ գործիք կհանդիսանա։ Որովհետև սերով պայմանավորված աբորտները բնորոշ են ոչ միայն Հայաստանին, դրանք բնորոշ են այն երկրներին, որտեղ ծնելիության գումարային գործակիցը ցածր է, այսինքն այն երկրներում, որտեղ
ծնողները որոշում են ունենալ քիչ թվով երեխաներ, հա, 1-2, դրանք նախապատվությունը տալիս են որդիներին։ Սակայն դրա արդյունքում ըստ մեր հաշվարկների, կանխատեսումների շատ լուրջ ժողովրդագրական վատ ազդեցություն է ունենում, երբ որ չեն ծնվում որոշակի թվով աղջիկ երեխաներ։ Եվ հետագայում մենք ունենալու ենք եւ շատ մոտ ապագայում կունենանք խախտված սեռերի համամասնություն, երբ մի ստվար զանգված տղաներ կմեծանան, որոնք չեն ունենա ուղղակի զուգընկերներ, որոնց հետ կկարողանան ընտանիքներ կազմել, եւ պետք չի մոռանալ, որ այդ չծնված աղջիկ երեխաները հենց այն մայրերի բանակն է, որը հետո պետք է ունենար երեխաներ պարգևեր մեր երկրին եւ իրենց ընտանիքներին։ Սակայն անհատների կարծրատիպերի պատճառով այդ աղջիկ երեխաները չեն ծնվում։ Բայց նորից կրկնեմ, որ իրավիճակը մոտենում է իր ճիշտ բնականոն բալանսին, եւ կարծում եմ, որ սրա մասին արդեն շատ է խոսվել, իրազեկման աշխատանքներ շատ են կատարվել, եւ մենք մոտ ապագայում հուսամ, որ նման խնդիր, նման մարտահրավեր չենք ունենա գոնե այս մասով։ Տիկին Հովհաննեսյան, շատ խորհրդանշական եզրահանգման եկանք, ես շատ շնորհակալ եմ, որ դուք մեր հեռուստադիտողին յուրօրինակ հաղորդագրություն մեսիջ չեղեցիք, թե որքան կարևոր են աղջիկ բալիկները եւ որքան կարևոր են նրանց ծնունդը, քանի որ հետագայում իրապես հենց նրանք են լինելու մայրերը, որոնք պարգևելու են մեր երկրին լավագույն զավակներին։ Շնորհակալ եմ շատ կրկին ժամանակ գտնելու եւ մեզ հետ կապ հաստատելու համար։ Ես մեր հեռուստադիտողին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էինք հաստատել ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի բնակչություն եւ զարգացում ծրագրի համակարգող Աննա Հովանիսյանի հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին ընդամենը մի չափազանց կարևոր լուր կա, որ կցանկանայի ձեզ հետ եւս մեկ անգամ կիսվել, եւ սա շատ կարևոր է, ճակատագրական է, գուցե արտաքին քաղաքականության տեսանկյունից մեզ հնարավորություն է տալու ավելի լայն մանևրելու դիվանագիտական ֆրոնտում կամ ընդհակառակը խնդիրներ ունենալու ռազմավարական դաշնակցի հետ։ Հիշեցնեմ կրկին, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան կասեցրել է Ռուսաստանի դաշնության մասնակցությունը ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդում, անկամարկա է քվեարկության արդյունքների ցուցատախտակը, որտեղ Հայաստանը չի մասնակցել քվեարկությանը, եւ Հայաստանը եղել է առհասարակ միակ պետությունը Եվրասիական տնտեսական միության եւ ՀԱՊԿ պետությունների ցանկում, որ առհասարակ որևէ դիրքորոշում չի հայտնել այս կապակցությամբ։ ՀԱՊԿ եւ ԵԱՏՄ մնացած բոլոր երկրները մասնակցել են քվեարկությանը եւ դեմ են քվեարկել Ռուսաստանին դուրս թողնելու այս քվեարկությունից, ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդից։ Քվեարկությանը չի մասնակցել նաեւ Ադրբեջանը, տպավորություններով մենք եւ Ադրբեջանը այս պահին իրապես ոնե չեզոք դիրքորոշումն ենք ցուցաբերում։ Շատ հետաքրքիր է գտնել Վրաստանի քվեարկությունը։ Ես հիմա փորձեմ հասկանալ, արդյոք Վրաստանը դեմ կամ կողմ է քվեարկել։ Վրաստանը կողմ է քվեարկել Ռուսաստանին ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդից դուրս թողելու ՄԱԿ-ի քվեարկության ժամանակ։ Մի շարք երկրներ կան, որ դեմ են քվեարկել, դա Ալժիրն է, Բելարուսն է, Բուրունդին, Բոլիվիան, Էրիթրեան, Չադը, Չինաստանը, Կոնգոն, Իրանը, Ղրղստանը, Լաոն, Մալին եւ մի շարք այլ օրինակ երկրներ, այդ թվում նաեւ Տաջիկստանը, Սիրիան, Ուզբեկստանը, Վիետնամը եւ Զիմբաբվեն։ Հիշեցնեմ, որ մենք այս քվեարկությանը առհասարակ չենք մասնակցել։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահի համար նախատեսել էինք այսքանը։ Ես կրկին ցանկանում եմ շնորհավորել բոլոր հայ մայրերին ապրիլի 7-ի կապակցությամբ մաղթել երջանկություն, եւ թող մեր մայրերի դեմքից երբեք ժպիտը
Պակասի հիշեցնեմ, որ տաղավարում ձեզ համար աշխատեց Դավիթ Գրիգորյանը, կհանդիպենք վաղը ճիշտ նույն ժամին 20:00-ին, մնացեք խաղաղությամբ, առայժմ։